Kelenci gitsin, gele gelen kor. Gadır becanızın süreçte tank. Orada hangi sabrın versenimleri? Sağıt tanım. Herika. Kümretiyem. Tağısı himak karım mı araçı kits? İmal beştas. Tağısı. Tağus hamare mi geçti? Yesende laqa ya bari. Bayte sinç vurdu, sonuç sinç kadar mı? Kunu çiğtan mı ne? Egelim. Her yerin anı zilu. Yakuş aştara egelim. Hayastan vur şarunaki masal imhayeni ki paşpansan hamar. Մենք հաղթել ենք միշտ։ Ես էլ խոստանում եմ։ Մենակ հաստիմ Ղարաբաղ։ Ոչ մի կողմ գնալու ճամփա չկա, մենակ ուղիղ։ Ուղիղ ճամփը մերեց Հայաստան։ Մենք հաղթելու ենք։ Հաղթելու ենք ու այդ հաղթանակն է ամրագրվի պետքա ամեն ձևի։ Я не могу оставить своих родственников и Армению в трудный час. Не могу, потому что Армения для меня такая же родная земля, как Россия. Եկել եմ որ գնամ տղուս կողքին եմ ամեն մարդ մի ճանապարով ծանջվում է որ կա բայց հաստատ բոլորի ողջավորությունը ահավոր շատ է որ ու միայն հաղթանակ Սամարայցեմ ճիշտ եկել ենք Հայաստանին օգնելու պետության նույնպես վիրաբույժ եկել եմ քաղաք Մոսկվայից տրամադրությունս բարձր եկել եմ իմ հայրենիքի համար Ալիևը բիդի մենավոր ինքը չի բայկարում 200000 300000 արծաթ ուտեմ ինքը բայկարում է 10 միլիոն հայերի որոնք դասնաբադիկ ուժով են հավատքով եւ գորովով տղեկ դուխով մինչև վերջ հաղթելու ենք որ գալիս ենք հաղթելու ենք ըստ հայաստան արծաթ չկա մեկ ազգ մեկ բանակ մեկ ժողովուրդ մեկ բայկար եւ մեկ հաղթանակ որ ամենից միասին պիտի գերդեք